Այսօրվա հաջողության նոտայի հյուրը ես եմ, Սառա Անջարգոլյանը, և հիմա խոսքը փոխանցում եմ մեր սիրելի հաղորդավար Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ անչափ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Այո, հաջողության նոտան է սկսված հանրային ուղիղ եթերում, և սիրով ուզում եմ ողջունել իմ այսօրվա զրուցակցին, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ ղեկավար Սառա Անջարգոլյանին։ Բարի գալուստ։ Շնորհակալություն։ Հանրային ուղիղ եթեր, մինչ մենք կանդրադառնանք ձեր անցած ճանապարհին, որ այսպես սկսվում է Լոնդոնից, անցնում է նահանգներով և վերջը ավարտում այստեղ հայրենիքում, որպես վերջին կանգար, եթե կարելի այսպես ասել։ Մի փոքր խոսենք համավարակային այս օրերից, այս ամիսներից, ինչպիսին է ձեր աշխատանքը և ձեր կյանքը, ինչ փոփոխություններ կրեց, նաև ինչ դրական նոտա ստացաք այս ամենից։ Շնորհակալ եմ շատ, Տիգրան։ Ուրեմն, իհարկե, մենք սկսեցինք աշխատել մեր գրասենյակում 1 տարի առաջ, 1 տարի մի քանի ամիս, և պարզ է, որ չպատկերացրեցինք, որ տարվա այդ տարվա կեսից արդեն այս կովիդի համավարակի պայմաններում կգտնվեինք։ Իհարկե, այդ սկզբից մի քիչ այդ շոկային վիճակը, որ բոլորս ապրեցինք, դա, որ արդեն անցավ, ուղղակի մենք անցանք մեր նորմալ աշխատանքին, մի քիչ փոփոխված իհարկե, որովհետև մեր գրասենյակը շատ աշխատում է, որ Սփյուռքին և Հայաստանին իրար կապել, ու ունեինք բավականին մեծ պլաներ, որ կոնֆրանս կազմակերպեինք, 2000 հոգանոց կոնֆրանս սեպտեմբերին, որ պետք է լիներ, և հիմա, որ մեր սիրելի հայրենակիցները Սփյուռքից չեն կարող ժամանել Հայաստան, և պարզ է, որ 2000 հոգի այլևս չեն կարող հավաքել, այդ բաները իհարկե պետք է մի կողմ դնեինք և ուրիշ ծրագրերի վրա արդեն մեր ուշադրությունը դարձնենք։ Իսկ այս ընտանիքում ձեր կյանքում ինչ փոփոխություններ բերեց առհասարակ այս համավարակային իրավիճակը, անցած 2-3 ամիսներ ինչպիսին էին ձեզ համար։ Ինձ թվում է բոլորի նման օրեր կային, որ շատ դժվար, որ այս, գիտեք, ինձ թվում է մեր բոլորիս համար ամենադժվար բանը, որ այս համավարակի վերջը չենք կարողանում տեսնել, չենք կարողանում զգալ, սա ինչպես է վերջանալու, բայց հետո համակերպվում ես, սկսում ես ապրել համավարակի հետ, պարզ է, որ կյանքիդ մի քանի բանը փոխում ես, դիմակ կրելը, ձերքերը լվանալը և մի քիչ հեռու նստել մարդկանց հետ, այդ ամեն ինչ ուղղակի սկսում է դառնալ լրիվ նորմալ։ Պարզ է, որ ես կարոտում եմ ամենաշատ իմ ընկերներին հավաքել մեծ այդպես խմբով, սիրում եմ մարդկանց հրավիրել իմ տանը, սիրում եմ, ասենք թե, մեծ խմբով ընթրիքի գնալ, մանավանդ Երևանի այդ ամառները, այդ հիանալի մեր ռեստորաններն ու կաֆեները, մի քիչ տխուր է, որ ասենք թե միայն փոքր խումբով ես կարող հավաքվես, բայց ոչինչ, դա էլ դրա հետ էլ ենք համակերպվում։ Իմ շատ հյուրեր նշում են, որ այ կարոտել են ողջագրվելը, պարզապես մտերիմին բարեկամին գրկելուն են կարոտել։ Այո, ես էլ եւ նաեւ նշեմ, եթե կարելի է, այս ամառ շատ անսովոր է մեր համար, որովհետեւ ընդհանրապես մենք այսպես ծիծաղով Սփյուռքի հայերը, որ տեղափոխվել են այստեղ, հունիսին մեր ընկերներին ասում ենք, դե լավ, հոկտեմբերին նորից կտեսնենք իրարու, որտեվ այնքան մեր Սփյուռքի հայեր գալիս են ամառը, որ մենք զբաղվում ենք միայն մեր հայրենակիցների հետ շփվել և այսպես անընդհատ իրենց հետ ենք ու չենք տեսնում մեր տեղացի ընկերներին, բայց այս ամառ լրիվ լրություն և դրան էլ ենք փորձում համակերպվենք։ Այո, մի փոքր անսովոր է տեսնել մեր քաղաք առանց զբոսաշրջիկների, առանց այդ աշխուժության, բայց հուսանք, որ ժամանակը և առասարակ իրավիճակը կշտկվի մոտ ապագայում։ Դե իսկ մինչ այդ մենք շարունակում ենք պահպանել սոցիալական հեռավորություն, եթերում շարունակում ենք գրել դիմակ, և այսօրվա մեր դիտակետում հաջողության նոտայի հետ ևս մեկ հետաքրքիր լուսավոր հայրենադարձության մի պատմություն է, որի հերոսուհին այսօր դուք եք։ Տեղեկացնեմ իմ ռադիոլսողներին, որ իմ այսօրվա զրուցակիցը Սառա Անջարգոլյանը ծնվել է Մեծ Բրիտանիայի Լոնդոն քաղաքում, բայց մեծացել է նահանգներում, Կալիֆոռնիայի Լոս Անջելես քաղաքում։ Այո։ Պետք է խնդրեմ, որ մեզ մի փոքր պատմեք ձեր ընտանիքի մասին և ամենավառ հուշերը, որոնք պահպանվել են թե Մեծ Բրիտանիայից և թե Ամերիկայի Միացյալ Նահանգներից, հուշեր, որ բերել եք ձեզ հետ հայրենիք Հայաստան։ Իհարկե, ուրեմն հայրս իրանահայ է, մայրս բաղդադի հայ է, իրենք ծանոթացել են հենց Լոնդոնում, այսինքն հայրս Պարսկաստանից, մայրս Իրաքից, երկուսն էլ հայ են, տեղափոխվեցին UK, Լոնդոն, որ իրենց ուսումը շարունակեն, երկուսն էլ իրենց ասպիրանտուրաները արեցին Լոնդոնում, հայրս electrical engineer է և մայրս իրեն ասպիրանտուրան արեց
հայերեն բառը ինձ իմ հետ չի, բայց բան cancer research, եւ ծանոթացան, ճիշտ ասած հետաքրքիր պատմություն է, հայրս լսել էր, որ մի հատ հայ աղջիկ է եկել համալսարանը, եւ ինքը ընկերներից իմացավ, որ այդ հայ աղջիկը, որ հարկում է սովորում, ու այդպես ծանոթացան, եւ քույրս եւ ես ծնվեցինք Լոնդոնում, եւ գաղափարը նա էր, որ մենք պիտի ապրենք հենց Թեհրանում, Պարսկաստանում, որտեղ այն ժամանակ 70-ական թվականներին շատ լավ էր այնտեղ, բայց իհարկե այդ հեղափոխությունը, որ եղավ, պարզ եղավ ծնողներից, որ չեն, պարզ եղավ իրենց, որ չեն կարող շարունակել ապրել Պարսկաստանում, մանավանդ որ երկու հատ աղջիկ են մեծացնում, եւ արդեն այդ օրերը եկան, որ պետքա գլուխ փակել եւ այսպիսի բաներ, շատ արագ տեղափոխվեցին ԱՄՆ։ Անջարգոլյանները սերում են Պարսկաստանից։ Հորս կողմը, իսկ մորս կողմը արևմտահայեր ենք, եւ ցեղասպանության ժամանակ Էրզրումից ու Տիգրանակերտից տեղափոխվել են Մուսլ, որը Իրաքում է, եւ հետո Բաղդադ։ Այսինքն ես կես արևմտահայ եմ, կես արևելահայ։ Այնուամենայնիվ, ամենավառ հուշերը որ հատվածի հետ են կապված, Մեծ Բրիտանիայի թե նահանգների։ Դե մեծ Բրիտանիայում շատ փոքր ենք եղել, այսինքն փոքր ժամանակ ենք Պարտես հաճախել եք այնտեղ։ Այո, եւ բայց արդեն ինձ թվում է ամեն, այսինքն ավելի շատ իհարկե ԱՄՆ-ից, որտեղ այնտեղ եմ մեծացել 6 տարեկանից։ Նաեւ ասեմ, որ այ համասարանական կրթությունը ստացել եք եւս Կալիֆոռնիայում, ստանալով քաղաքական գիտությունների եւ հանրային քաղաքականության բակալավրի աստիճան։ Երկու այսկանով չի սահմանապակվել, 2009 նաև իրավաբանի որակավորում եք ստացել Կալիֆոռնիայի Բերկլիի հեղինակավոր համալսարանում։ Այնուամենայնիվ, այս ուսանողական տարիները ձեզ համար, ձեր սերնդի համար ինչպիսին էին, եւ ինչ տվեց ձեզ առհասարակ Ամերիկայի միացյալ նահանգները որպես անհատ, որպես այսպես կայացման փուլ նաև, եւ իհարկե ամենակարևոր ուսանողական հուշերը, որ եւս ձեզ հետ են մշտապես։ Օհ, դժվար հարց է, շատ իհարկե շատ բան է տվել ինձ մեծանալ ԱՄՆ-ում։ Երևի կնշեմ ամենակարևորը մտածելակերպ, բաց մտածելակերպ, մտածել, այսինքն ինչպես է ԱՄՆ-ում, ինչ է տալի քեզ այդ ամերիկյան մտածելակերպը, որ դու զգաս, որ դու կարող ես անես ամեն ինչ, այսինքն սահմանափակում չկա։ Այսինքն երազելու անսահման հնարավորություն։ Երազել, մեծ մտածել, եւ իհարկե դա նաեւ տալիս է կրթությունը։ Ես մեծացել եմ բավականին այսպես հայ ընտանիքի մեջ, ինչ տեսակետից, տանը հայերեն էինք խոսում, եւ անընդհատ համայնքի հետ կապ ունեի, այսինքն եւ հոմենետ մենի սկաուտ էի, եւ բասկետբոլ էի խաղում այդ բան իմ հայ ընկերական շրջանի մեջ, իսկ արդեն համասարան գնալը եւ նաեւ մանավանդ իրավաբանականը, որ արդեն Լոս Անջելեսից հեռու էր, այսինքն տնից հեռացա, այդ ժամանակ բացվեց ուրիշ այդպիսի աշխարհ ինձ համար, որ հետաքրքիր է, կարելի է ասել, որ ավելի հայ դարձա, երբ որ հեռացա համայնքից։ Ինչ տեսակետից, Բերկլիում, երբ որ իրավաբանական էի սովորում, ես միայն հայն էի այդ ամբողջ իրավաբանական այդ դասարանի մեջ, և մարդիկ ուղղակի հետաքրքրված էին, ինչ է նշանակում Armenian լինել, ինչ է Հայաստանը, ինչ է, ով է, որտեղ է, ինչ է պատմությունը, ու ես զգացի, որ որտեղ համայնքում մեծացել եմ, այդ ամեն ինչը ուղղակի իմ համար նորմալ է եղել, բայց երբ որ ժամանակը եկավ, որ պետք է ներկայացնեմ դա ոչ հային, ինչ որ ձևով զգացի, որ ես շատ բան ունեմ սովորելու հայ լինելու մասին։ Իսկ այ հիմնական տեղեկատվությունը Հայաստանի մասին, ինչպես էիք, ինչ տարբերակով էիք ստանում, գուցե դա լինեին դասախոսներ, ուսուցիչներ, գուցե ծնողների կողմից, այ հայը պահպանության խնդիր առասարակ ձեր ընտանիքում ինչ հիմքերի վրա էր։ Ուղղակի էսպես շատ համայնքային, իհարկե մինչև 6-րդ դասարան պետք է նշեմ, որ հայկական դպրոց էի հաճախում, Ֆերահյան վարժարանը, որ առաջի հայկական վարժարաններ Կալիֆոռնիայում, այսինքն ինչպես է հայ ընտանիքների պատմությունը ինձ թվում է շատ նման է, մայրս, որ առաջի օրերին մայրս եկավ Կալիֆոռնիա երկու հատ փոքր երեխեքի հետ, առաջի բանը որ արեց, հարցրեց հայկական դպրոցը որտեղ է,
նշեցին, որ տիկին մարալ հայկական դպրոցս էստեղ է, և ինքը այդ դպրոցից մի քիչ այն կողմ տուն գնեց, այսինքն հայկական դպրոցի շուրջ հիմնեցին ծնողներս իրենց կյանքը առաջի տարիներին, և մինչև 6-րդ դասարան հաճախեցի, և դրանից հետո արդեն անցա ոչ հայկական դպրոց, այդպես որ այդ հայությունը իմ մեջ հիմնավորվեց բավականին փոքր տարիքում, և հետո այդպես արդեն ուսումի վրա էր մեր ընտանեկան ուշադրությունը, հայ լինելը կարևոր էր շատ, իհարկե լեզուն խոսելը և ունենալ այդ կապը հայրենիքի հետ, նաև տոները նշել, նաև իհարկե հայկական տոները նշել, հայկական ճաշատեսակներով, համն ու հոտով, տատիկ պապիկով և այդ ամեն ինչը։ Իսկ այդ կապը Հայաստանի հետ ինչ միջոցով էիք պահպանում։ Ուրեմն անկախությունից հետո առաջի անգամ 94 թվականին եմ եկել, և դա նորից նշեմ, որ հենց այդ հոմենեթմեն սկաուտական ճամբար էր, և 500 հոգի Սպյուրքից, տարբեր երկրներից սկաուտներ հայտնվեցինք բյուրականում, ես ուզում եմ ասել, հիմնական հավաքատեղին, այո, սկաուտներ, ես եւս եղել եմ այնտեղ, և բնականաբար առաջին էմոցիաները, առաջին զգացումները, որ ոտրեցիք Հայաստան, տեսակ այդ ամենը, հայրիկը։ Այո, եւ գիտեք, հետաքրքիր է, որտեւ իհարկե 94 թվականը արդեն պատերազմից հետո էր, դժվարին ժամանակներ էին, իհարկե, դեռ դժվարին ժամանակներ էր, Երևանը դեռ մութ էր, բայց որովհետեւ մենք ճամբարում էինք, հիանալի այդպես բնության գրկում, ու հիշում եմ առաջի անգամ, որ ամբերդը տեսա, մենք չզգացինք այդ ամեն ինչը, մեր համար ուղղակի հայրենիք գալու այդ զգացմունքներն էր, հարգացը տեսնել մի կողմից, մյուս կողմից մասիսը, այո, այո, 94-ը իմ համար շատ կարևոր էր, այսինքն ինձ թվում է այդ մի քանի շաբաթը, որ այստեղ ապրեցի իմ սպյուրքահայ հայրենակիցների հետ, մեծ տպավորություն ստեղծեց իմ մեջ, նույնիսկ ոչ թե գիտակցաբար, այլ այսպես ենթագիտակցաբար։ Շատ էր տարբերությունը այն հայրենիքի, որ լսել ու կարդացել էիք մինչ Հայաստան գալը, և արդեն եկաք տեսակ ձեր աչքերով։ Իհարկե, այսինքն ինչպես ենք մենք հայ մնացել Սփյուռքում, որովհետև այսպես երազային հայրենիք է ներկայացվել մեր համար, միշտ փոքր ժամանակ այդ մասիսը նկարում էինք, արևը միշտ հետևից դուրս էր գալի, ու այդ ամեն ինչը մեր մոտ եղել է երազային, հայրենիքը երազային, այսպես ինչպես ասեմ, այնպիսի տեղեր, որը ոչ մի ձևով վատ տեղ, վատ բան չկար դրա մասին, և հետո իհարկե գալիս ես և տեսնում ես, որ ինքը նորմալ երկիր է, լավը, վատը և այդ ամեն ինչը, ու ինձ թվում է այդ պահը մեկ-մեկ դժվար է սփյուռքահայի համար, բայց որ մասիսը կարող ամեն օր պարզ չի Երևան, ամեն օր կարող արևը նեվ թաքնվել է, վերջի ու մարախուղ կարող է լինել, այո, այո, մանավանդ որտեվ այդ օրերին չունեինք հնարավորությունը, որ ամեն ինչը միանգամից օնլայն տեսնենք, ինտերնետում տեսնենք, միանգամից օրինակի համար մեկը լայվ դուրս գա Հայաստանից, այդ ժամանակ բջջային կապ կարծում դեռ չկար, 94-ին ես լավ հիշում եմ այդ տարիները, երբ այստեղ եթերում նույնիսկ համակարգիչ դեռ չունեինք, այո, այո, եթերում, այսինքն այդ ամեն ինչը այդպես մի անգամից չենք կարող զգայինք մեր մաշկի վրա։ Հիշենք աշխատանքային ուղու սկիզբը, իրավաբանի ձեր կարիերայի ընթացքում Ամերիկայի Միացյալ Նահանգներում բավականին այսպես կարևորագույն պոստեր եք զբաղեցրել, նահանգների արդարադատության դեպարտամենտում աշխատել եք որպես փաստաբան, ինչպես նաև Լոս Անջելեսի քաղաքային դատախազի տեղակալ եք եղել և քաղաքականության գծով խորհրդատու, սա այսպես երազելի, հա, երանելի պոստեր են, աթոր, որը ցանկանար զբաղեցնել յուրաքանչյուր մարդ, այ դուք որպես հայ, չփոխելով նաև ձեր ազգանունը, հասնել նման բարձունքների, ինչպեսի դժվարությունները կարող ասել հաղթարել, և սա ինչի արդյունք է, աշխատասիրության, թե գուցե և երկիրն է այդպիսի, որ այս հնարավորությունը ընձեռել է, և գուցե հեշտությամբ կարողանաս հասնես այս ամենայի, ձեր կարծիքը, նահանգներում հաջողության և աշխատանքային կարիերայում աճ ապահովելու առումով։ Գիտեք, ինձ թվում է նահանգները շատ չի տարբերվում մյուս երկրներից ինչ տեսակետից, որ եթե դու հնարավորություն ունենաս ուսում ստանալ և աշխատասեր լինել, և լինել ոչ թե միայն աշխատասեր, այլ բարի մարդկանց հետ, այսինքն կարողանաս դրսևորես քո աշխատանքային այդ հարաբերությունները բարի լինելով բարիության վրա, ուղղակի
կկարողանաս հասնես այնտեղ, որտեղ մարդիկ ուզում են աշխատեն քո հետ։ Ես հիշում եմ իմ հայրիկս մի անգամ հետաքրքիր խորհուրդ տվեց ինձ, որ զարմացրեց ինձ այն ժամանակ։ Անընդհատ ծնողներս իմ ինձ ուսումի մասին էին խոսում, որ ուսում, հետո աշխատանք։ Եվ հետո մի օր հայրիկս ասաց, գիտես Սառա ջան, ամենակարևոր բաներից նա է, որ մարդիկ, որ սիրված լինես, որ մարդիկ քեզ սիրեն, ուզենան աշխատել քո հետ։ Այդ շատ կարևոր է աշխատակային կյանքի մեջ։ Գիտեմ, որ շատ պարզ բան եմ ասում, բայց իրոք շատ կարևոր բան է դա։ Դրանք են եղել այս տարբեր ճանապարհիս այդ հանգամանքները։ Այլ լսում եմ ձեզ եւ մեր այսպես հաղորդման հաջողության նոտայի կարևորագույն այսպես կարմիր թելի նման անցնող թեման, նաեւ հարցի տեսքով, այ հաջողությունը ձեզ համար ինչ է եւ հասկանում եմ, որ ձեր հաջողության գաղտնի այսպես բանաձևի հիմքում սերն է, սիրված լինելն է։ Ես ճիշտ հասկացա։ Իհարկե, սեր տալ, սեր ստանալ եւ լինել շատ անկեղծ եւ ուղիղ մարդկանց հետ, ինձ թվում է շատ կարեւոր է եւ մարդիկ զգում են դա։ Բայց չէ՞ որ շատ հաճախ այդ ուղիղ խոսքը կարող է դուր չգալ նաեւ մարդկանց եւ ինչ որտեղ կարողանաս նաեւ փչացնել այն կամուրջը, որ արդեն կառուցվել էր։ Ճիշտ է, բայց ինձ թվում է մարդիկ ինձ թվում է մարդիկ կուզեն, որ ավելի այդպես ուղիղ մարդ խոսա իրանց հետ եւ աչքերի մեջ նայելով, լինել անկեղծ եւ միևնույն ժամանակ դառը ճշմարտություն ասել։ Չի ասի դառը ճշմարտություն, անկեղծ կարող ես անկեղծ լինել, ճշմարտությունը ասել, բայց բարի եւ ձևով եւ սերով անել դա։ Զգուշությամբ։ Զգուշությամբ, այո, այո։ Դա իրավաբանական կրթությունը դրա համար շատ օգտակար է եղել, որ կարողանաս բարերը ճիշտ գտնես եւ ճիշտ արտահայտվես։ Յուրաքանչյուր մասնագետ փորձում է կյանքին նայել նաեւ իր մասնագիտության տեսանկյունից, իր պրիզմայով, այսպես փորձել անցկացնել իրավաբանի համար առհասարակ կյանքին նայելու տեսանկյունները, որոնք են։ Ինչպես եք դուք նայում կյանքին։ Ամենը հաշվարկված, յուրաքանչյուր բառ, ձևակերպում, այ անկեղծությունը եւ պարզ խոսքը արդեն ակներ է, դա ասացիք։ Իսկ այ ձեր աչքերով, որպես մասնակետ, որպես իրավաբան եւ այնэл նահանգներում, այսպես հա, կարեւոր մարդուկների հասած մարդու տեսանկյունի կողմից։ Ճիշտ ասած, կուզեի մի քիչ հետաքրքիր է իմ համար, մանավանդ հիմա որ կառավարության մեջ եմ, որովհետև իրավաբանական կրթությունը ինչ տվեց ինձ, կարողանալ շատ արագ կողմնորոշվել երկար տեքստեր, ասենք թե կարդալ, արագ կողմնորոշվել, որ ինչ է նշանակում այդ տեքստը, եւ շատ պարզ եւ մի քանի նախադասությունով դա ներկայացնել։ Եվ ներկայացնել այն ձևով, որ ընկալի լինի եւ միևնույն ժամանակ ունենա հետաքրքրություն։ Մեկ-մեկ ես զգում եմ, որ մեր մոտ Հայաստանում մենք շատ երկար ենք խոսում եւ մեր տեքստերը շատ ավելնորդ բառեր ունեն, եւ դա մեկ կողմից գեղեցիկ է, որտեղ հայերեն լեզուն գեղեցիկ է, բայց մյուս կողմից ինձ թվում է, որ մեկ-մեկ մեր այդ թիրախով խոսելը մեզ պակասում է, եւ դա փորձում եմ անընդհատ իմ իրավաբանական կրթությունից բերել եւ մեր աշխատանքային առօրյայի մեջ դնել։ Եւ նաեւ իհարկե, երբ որ մարդկանց հետ շփվում եմ, պայքար է, որ ճիշտն ասեմ, եւ այսպեսի ծաղալի մի հատ նվեր արեցին ինձ մեր աշխատակազմը, սպիրքի աշխատակազմը, նոր տարվա այսպես մի հատ բաժակ տվեցին, որի վրա գրված է կարճ ասել, եւ դա դրված է իմ սեղանի վրա, եւ ինձ թվում է այդ բանը բերել եմ իրավաբանականից եւ փորձում եմ մեծ ջանքերով դա դնել։ Բայց չէ՞ որ ձեր կյանքը ողողված է իրավաբանական օրենքներով, եւ յուրաքանչյուր օրենք, երբ կարդում ես, գրեթե օրինակ մենք ոչինչ չենք հասկանում, այնքան երկար եւ այնքան անպետք բարեր կան այդ նախադասություններում, որ կարծես թե վերջակետը չի երևում, բայց նույն իրավաբանը ձեր օրինակով փաստորեն հակառակն է, փորձում է խմբագրել այդ օրենքները կյանքում, ավելի կարճացնել, որովհետև օրենքը թղթի վրա այդ երկար գրածը կարևոր է, բայց ավելի կարևոր է, որ քաղաքացին դա հասկանա եւ հասկանա, որ ինչպես է դա իր առօրյային ինչ որ ձևով առնչվում, եւ դա կարելի է անել միայն կարճ եւ կոնկրետ բառերով։ Ես ուսում եմ, որ կգա այդ ժամանակ, երբ քաղաքացիները կընթերցեն այս կամային օրենքը եւ շատ արագ կմբռնեն, կհասկանան։ Շարունակվում է հաջողության նոտան հանրային ռադիոյի ուղիղ եթերում, եւ ես շարունակում եմ զրուցել Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ղեկավար Սառա Անջարգոլյանի հետ, մասնագիտությամբ իրավաբան, հայուհին, ով Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեծ հաջողություններ էր հասել, օրերից մի օր, այսպես հա, ծնողներին ասաց, որ ուզում է գնալ Հայաստան, տողնելով ընտանիքը, ծնողներին, քույրիկին, ինչպես վերաբերվեցին ծնողները ձեր որոշմանը։ Դե սկզբից այդքան էլ ուրախ չէին,
հիմնական պատճառները նա էր, որ դե պարզ է, որ Լոս Անջելեսից ուղիղ երկրագունդի մյուս կողմն է գտնվում Հայաստանը, շատ հեռու է, դժվար է հասնելը, եւ ուղակի գիտեին, որ ամիսներով չենք տեսնի իրար, այսինքն։ Երկրորդ պատճառը նա էր, որ իրանք զգում էին, որ շատ բան էի թողնում ԱՄՆ-ում, այսինքն աշխատանքս, այդ պրոֆեսիոնալ ճանապարհը, որ արդեն կերտել էի, այդ ամեն ինչը թողում էի եւ սկսում էի կյանքը նոր էջից։ Նոր էջից սկսում էի կյանքը, եւ ինչպես էր լինելու դա, մի քիչ իրանց համար խորթ էր այդ որոշումը։ Ճիշտ է, բարեկամներ ունեիք այստեղ հայերենից, բայց գալիս էիք միտեղ, որտեղ մենակ պետք է փորձեիք հարթել ձեր ճանապարհը։ Այո, այո։ Այն սպասումներով էիք գալիս Հայաստան, երբ արդեն 2012-ին որոշեցիք հիմնովին այստեղ հիմնվել, նաեւ սեփական գործ սկսել։ Գիտեք, ամենակարևոր պատճառը, որ որոշեցի գալ, այն ժամանակներ, որ նոր սկսվել էր մեր ակտիվիստ այդ շարժումները, Մաշտոցի Պուրակի շարժումը, ես հեռվից եմ նայել այդ լայվերով եւ անընդհատ զգում էի, որ ես պետք է լինեմ այնտեղ։ Չգիտեի ինչ եմ անելու, երբ որ գամ, ոնց եմ ես այդ շարժումների մաս կազմելու, բայց զգացի, որ ինչ որ մեր ապագայի Հայաստանը ձևավորվում է, զգում էի դա, եւ պետքա դրա մաս կազմեի, եւ այդ էր պատճառը հիմնական, որ թողեցի եկա։ Այն ժամանակ իմ մտքում մտածեցի, լավ, մի տարով գնամ, տեսնեմ ինչպես կլինի, մեկ տարին որ անցավ, իմ համար արդեն պարզ էր, որ չեմ վերադառնալու, եւ սկսեցի այդ շարժումների հետ, այսինքն մաս կազմել, Մաշտոցի Պուրակ, Թեղուտ, 100 դրամ, Electric Yerevan, այսպես, ու արդեն զգացի, որ այդ շարժումները, որ արդեն իմ մաշկի մեջ, ինչպես ասեմ, մաշկի վրա եմ զգում, այլ վերադարձ չկա։ Այստեղ շատ կարևոր է նաև գիտակցել այն, որ դուք դարձաք մի մեծ ընտանիքի, որի անունն է Հայաստան, այդ ընտանիքի մեկ մասնիկը։ Այո։ Մի բան էր լինել հեռավորության վրա եւ գալ այստեղ որպես զբոսաշրջիկ, տեսնել, շփտտվել, հա, այսպես ման գալ ու գնալ, իսկ մի բանը արդեն մնալ այստեղ եւ փորձել նաեւ պայքարել դժվարությունների դեմ։ Այո, անպայման, այդ ամենամեծ նշանակությունը ուներ իմ համար եւ պատճառն էր, որ տեղափոխվեցի, պատճառն է, որ մնում եմ։ Ես խնդրեմ նաեւ մի փոքր խոսենք այստեղ սեփական գործ հիմնելու պատճառների, նաեւ դժվար եւ հեշտ կողմերի մասին, 2014-ից որպես համահիմնադիր Impact Hub-ը բացվեց այստեղ, ոչ առևտրային կազմակերպություն, որն էր հիմնական գաղափարը։ Գաղափարը նաև, որ նորից նշեմ այդ ակտիվիստական շարժումներից ծնվեց դա, գաղափարը նաև, որ այն ժամանակ Հայաստանում այնպիսի process-ներ էին գնում, որը ես եւ իմ համահիմնադիրները զգում էին, որ զգում էինք, որ սխալ ճանապարհով է գնում երկիրը, չգիտեինք ինչպես փոխենք դա, այսինքն դժվարանում էինք փոխենք դա, ասենք թե ընտրությունների միջոցով, որոշեցինք, եթե մենք մի տեղ հիմնենք, որը Հայաստանի ամենապայծառ, խելացի, մեծ մտքերով մարդիկ իրար կողքի հավաքենք, եւ նաեւ բացի տեղացիները, նաեւ Սփյուռքից եկածները, որ հաստատ մի բան կփոխվի, դա էր գաղափարը, շատ պարզ եւ այդպես ոչ փոփոխություններ կատարող տակցային ցանց է դա։ Այո, այո, եւ դա նաեւ կապ ուներ իհարկե միջազգային ցանցի հետ։ Դա էր գաղափարը, եւ արագ էտի ստեղծեցինք հիմնադրամի տեսքով, եւ մինչեւ հիմա կա, իհարկե մեկ տարի առաջ ես թողեցի եւ կառավարություն անցա, բայց Impact Hub-ը դեռ կա եւ դեռ ինքը այսպես իրեն քաշում է մեր երկիրի երևի առաջադեմ, այսպես innovation-ով զբաղվող մարդիկ։ Հաջողության նոտաներից մեկը նաև այստեղ Հայաստանում, Հայաստանի Ամերիկյան համալսարանում դասավանդելն էր, ինչը եւս այսպես կարևոր է, պարտավորեցնող է, նաև աշխատել է որպես մուլտիմեդիա լրագրող։ Այո, այո։ Կենտրոնացած լինելով սոցիալական ծրագրերի վրա, այնպես որ այս առումով եւս կարող եմ ձեզ որպես կոլեգայի դիմել, եւ անշուշտ նաև հաջողության այսպես կարևորագույն նոտաներից եղավ այն, որ անցյալ տարի 2019-ին միացակ կառավարության թիմին, եւ արդեն այսպես սկսեցի գործունեություն ծավալել Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակում որպես գրասենյակի ղեկավար։ Այս աշխատանքային մի քանի կարևորագույն փուլեր եք ունեցել, այնուամենայնիվ ձեզ համար ամենա հոգեհարազատն ու պարտավորեցնողն է։ Օ, հաստատ այս պաշտոնը, որովհետեւ այն ժամանակ, որ տեղափոխվեցի Հայաստան,
չէի կարող մեկ վարկյան երազեի կամ մտածեի, որ ես կլինեմ կառավարության անդամ։ Դա եթե ինչ-որ մեկը ինձ ասեր, այո, կլինի հեղափոխություն ու դու կդառնաս կառավարության անդամ, ես կասեի, որ երևի դու չես հասկանում ինչա կատարվում Հայաստանում։ Այսինքն, սա ամենա, ինչպես ասեմ, եւ պատիվ է, եւ շատ ծանր այդպես պարտավորության զգացմունք կամ իմ մեջ ամեն օր։ Ուզում եմ, որ լավ աշխատենք եւ կարողանանք այդ հեղափոխության, ինչպես ասեմ, երազները իրականացնենք։ Ով կմտածեր, որ Լոնդոնում ծնված, հայուհի նահանգներում ապրած, մեծացած, աշխատանքային մեծ հաջողությունների հասած Կալիֆոռնիայից կտեղափոխվեք հայրենիք եւ այստեղ կզբաղեցնեք նման պաշտոն, որը գործնություն կծավալի հայրենիք սփյուռք կապերի, ել ավելի ամրապատմանը նաեւ լինելով որպես հայրենադարձ, որպես սփյուռքահայ։ Այո, այսինքն գլխավոր հանձնակատարն էլ իհարկե Զարե Սինանյանը, ինքն էլ է հայրենադարձ, այս երկուսս իրար հետ վարում ենք, աշխատում ենք, որ ամրապնդենք այդ կապերը, եւ ասեմ, կուզեի նշել, որ սպասում ենք մոտավորապես 100 սփյուռքահայ, որ միանալու է կառավարության սեպտեմբերին ծրագիրը, որ մենք ստեղծել ենք եւ մենք կառավարությունը ֆինանսավորում է, ի գործ ծրագիրը, 100 հոգի սփյուռքից կմիանա Հայաստանի Հանրապետության կառավարության, եւ աշխատեցինք դրա վրա ամիսներով, եւ ուղղակի ուզում եմ ասել, որ փորձում ենք, որ այդ ոչ թե միայն Հայաստան սփյուռք գաղափարը, այդ կամուրջը լինի այսպես փիլիսոփայական, բայց գործնական։ Այդ առումով, այդ քիչ առաջ ես հարցրեցի ձեզ, ինչ տվեց նահանգները, եւ հասկացանք, որպես մասնագետ, որպես մասնագետի կայացման հարցում նահանգները ինչ խոսք եւս անգնահատելի է ձեզ համար, իսկ այ ինչ տվեց ձեզ Հայաստանը հայրենիք արդենայ 2012-ից, եթե հաշվենք, թողնենք մի կողմ իհարկե այն կարևորագույն պաշտոնը, որ այսօր զբաղեցնում եք, հայրենիքը ձեզ ինչ տվեց, հայրենի հողը։ Ինձ տվեց իմ տունը, այսինքն սա իմ տունն է, սա իմ իմն է, ինչպես, չգիտեմ ինչպես բացատրեմ դա, այնքան դա զգացմունքի հետ կապ ունի։ Ես զգում եմ, որ այս փոքրիկ հողը իմ պարտավորությունն է, եւ ես կարող եմ շատ բան այստեղ անել, փոխել, ինքը տալիս է իմ կյանքի իրոք իմաստ, ինչ տեսակետից, որ աշխատանքս, իմ առօրյա աշխատանքս այդպես կառուցողական սիմբոլիզմ ունի մեջը։ Մենք երկիր ենք կառուցում իրար հետ, որը լինելու է բոլոր հայերի մի, այսինքն աշխարհի մի անկյունը։ Դա շատ կարևոր է, եւ եթե ես եթե ստացվի, որ երկար ապրեմ եւ մի օր հետ նայեմ, չեմ պատկերացնում, որ մեկ վարկյան ինչ որ ձևով դա կլինի սխալ որոշում։ Այսինքն ես հաղորդման սկզում չսխալվեցի ամենևին, ասելով, որ կարելի ասել սա ձեր վերջին կանգառն է։ 100% չեմ պատկերացնի, որ ուրիշ կանգառ չեմ պատկերացնում ուղղակի։ Խորհրդանշական է, որ այս պահին դուք գտնվելով Մայր ռադիոյի աշխարհասփյուռ հանրային ռադիոյի ուղիղ եթերում, լինելով սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ղեկավար, ձեր խոսքը կարող եք ուղղել Հայաստանից հեռու գտնվող համայն հայությանը, նրանց, ովքեր ինչ-որտեղ գուցև դեռ երկմտում են, անել այդ քայլը, թե ոչ, իհարկե բարդ բան է, շենքից շենք տեղափոխվել էր բնակարանը փոխում բարդ ուր մնաց երկրից երկիր, այնուամենայնիվ այսօր իրավիճակի ինչ դրական փոփոխություններ կան, ինչ առումով են այսօր դռները բաց հայի համար, եւ որ մենք կարող ենք այսպես բաց ճակատով ասել, վերադարձիր հայրենիք, Հայաստան այստեղ քեզ սպասում են, եւ սպասում են նաեւ օգնող ձեռքերով։ Անպայման, այսինքն իհարկե շատ բան է փոխվել այս մի քանի տարվա ընթացքում, ուղղակի այդ փիլիսոփայությունը սպյուրքի ընդունելու ինձ թվում է, այսինքն այդ միշտ ասում ենք, որ Հայաստանը ձեր տունն է այսպես, բայց այդ մեխանիզմները, որ պետք ունես, որ ճանապարները բացես մարդկանց համար, այդ դրանք այդքան էլ չկար։ Այսինքն հիմա ոչ թե միայն ասում ենք, հա, որ Հայաստանը ձեր տունն է, այլ անընդհատ ճանապարհներ ենք բացում տարբեր այսպիսի ծրագրերի միջոցով, որ մարդիկ կարողանան տեղափոխվեն այստեղ։ Եվ գիտեք, շատ կարևոր է նշել, որ հայրենադարձությունը միայն ֆիզիկական հայրենադարձություն չի, կա նաև այդպես հոգեբանական հայրենադարձություն։ Մենք աշխատում ենք նաև դրա վրա։ Մարդիկ ուզում ենք հոգով, սրտով Հայաստանով ապրեն։ Նույնիսկ եթե չեն կարող հիմա ինչ-որ պատճառներով տեղափոխվեն, ուզում ենք անպայման ընդգրկենք իրանց այդ
մտածելակերպը, իրանց առօրյան, նույնիսկ հեռվից Հայաստանի հետ կապել, դա էլ է շատ կարևոր, այսինքն հայրենադարձության առաջի քայլը ոչ թե միանգամից տեղափոխվելն է, այլ այդպես հոգով ապրել Հայաստանի հետ։ Նաև այստեղ կամ իշխանությունի հակառակ կողմը լինել պատրաստ դժվարությունների, բայց այստեղ ինչպես իմ շատ ու շատ սփյուռքահայ բարեկամների անձնական շփումներից ասում եմ, որ այո, դժվարությունները քաղցրեն, եթե հայրենիքում են։ Շատ ճիշտ է, բացի որ քաղցրեն, եթե հայրենիքում են, գիտեք, եթե այստեղ աշխատանք ունես, լավ աշխատանք ունես, որը դու սիրում ես, ինձ թվում է շատ ավելի ավելի դժվար է ապրել ԱՄՆ-ում, ճիշտ ասած, իմ տեսակետից, որովհետև այստեղ փոքր ենք, այսինքն ինչ եմ ուզում ասել, որտեվ մեր այս համայնքը, ասենք թե Հայաստանի, եթե պատկերացնես, որ Հայաստանը համայնք է, կարողանում ես բոլորի հետ շատ արագ ծանոթանալ, լեզու գտնել, եթե ինչ-որ դժվարություն ունես, շատ արագ մարդիկ հասնում են քեզ, իմ տեսակետից ավելի էստեղ է դրուն ապրելը։ Մարդկային ջերմությունն է, որ կարող ես գտնել միայն այստեղ, այո, իր հայրենիքում, որտեղ դու տանն ես։ Մենք խոսեցինք բազմաթիվ հաջողության նոտաներից գրանցած ձեր անցած ճանապարհին, իսկ այ ինչն է դուրս մնացել եւ վերջո ինչ չեք հասցրել անել եւ առաջիկան պատրաստվում եք անպայման իրագործել։ Ճիշտ ասած, այնքան զբաղված ենք մենք աշխատանքի մեջ, որ չեմ հասցնում մտածել դրա մասին, որ ինչ չեմ հասցրել անել։ Կամ մի բան, որ մշտապես մտածում եք, ասում եք, ինչու ես այդ բանը չարեցի, բայց անպայման անելու եմ։ Աշխատանքային տեսակետից։ Ընդհանուր, կյանքի տեսակետից։ Ինչ դա դուրս մնացել։ Այսքան հաջողություններ ունեք աշխատանքում, որպես կայացած մասնագետ, այսօր հայրենիքում եք եւ կարելի ասել ներդաշնակ միջավայրում, երազի իրականություն է դարձել, բայց կամ մի բան, որը չեք հասցրել անել։ Այո, վստահ եմ, շատ բաներ կան, որ չեմ հասցրել անել, հիմա կտեսնենք ինչ կլինի մյուսը, այսինքն ինչ կլինի, չգիտեմ, լավ կլինի, ասենք թե մի օր միգուցե սեփական տուն գնեմ, հիմա գնել եմ շատ գեղեցիկ հիանալի ստալինյան այդպես հին շենքի մեջ բնակարան, բայց լավ կլինի, չգիտեմ, բակով տուն ունենալ, այսպիսի փոքր բաներ կարող եմ ասել, որտեվ իրոք աշխատանքային տեսակետից ես զգում եմ, որ ամեն ինչ արել եմ, որ ուզեցել եմ անել, այդ հնարավոր ունի եղել է իմ համար, եւ տեսնենք ինչ կլինի։ Երջանիկ եք։ Շատ։ Եկեք այս լավատեսական օպտիմիստական նոտայով հրաժեշտանք մեր ռադիոլսողներին, թույլ տվեք դեզ մաղթել հաջողություններ եւ աշխատանքում եւ անձնականում, եւ շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպան համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Շնորհակալ եմ հաջողության նոտաները ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։